նախարարությունը շարունակական եւ հետեւողական աշխատանք է տանում, որ մեր հայկական տեխնոլոգիական ընկերությունների լուծումները առավելագույնս կիրառվեն Հայաստանի տնտեսության մեջ։ Համաձայնագիրը, որ պետք է կնքվի Scylla ընկերության եւ մարզամերկային համալիրի միջեւ, դա այդ ուղղությամբ տարվող աշխատանքների առաջին արդյունքն է եւ մենք դա շատ ենք կարևորում։ Առավել կարևոր է նմանատիպ շենքերի համար ունենալ լուրջ անվտանգության համակարգեր, որը ոնց կաջակցի շենքի պահպանմանը, այնպես էլ ներսում կարգ ու կանոնին։